Անընդհոր Եվորդվո և ոգու Սրբո ամեն։ Մենք այսօր մի քանի բան ենք ուզում ասենք։ Առաջինը ուզում ենք կարճ հիշենք Բարի կենդանը, ում Բարի կենդանը։ Ուզում ենք մի քիչ պատկերացնենք, թե դա ինչ էր, և արտաքսման կիրակից վերցնելով որոշ օրինակներ, ուզում ենք այս ամենը համեմատենք անառակ որդու վերադարձի հետ։ Չգիտեմ ինչքան կհաջողվի, բայց թող Տերը մեզ առաջնորդի։ Մի տարօրինակ բան կար այս Բարի կենդանում, բուն Բարի կենդանում, երբ որ Աստված մեր սրտի մեջ խոսում էր և մեզ ասում, դուք բոլորդ որպես մարդ արարածներ հնարավորություն ունեք, որպեսի կարողանաք Աստծո պատվիրանների համապատասխան ապրեք։ Մենք բոլորս որպես մարդ Աստծո պատկերով և փառքով ստեղծված մարդիկ, մենք կարող ենք Աստծո պատվիրանների համապատասխան ապրել այս երկրի վրա։ Մենք բոլորս կարող ենք մեղ չգործել այս երկրի վրա։ Սա Աստծո բարի օրհնյալ, Աստվածային մեզ շնորած տված կյանքի նմանության և պատկերի մի նմուշն է։ Երկրորդ մի քանի տարօրինակ բաներ ենք մենք տեսնում արտաքսման կիրակիի մեջ։ Առաջին տարօրինակ բանն այն էր, որ Աստծո օրենքը կամ պատվիրանը մեզ ասում էր, այն օրը, որ ուտեք, այդ օրը պիտի մեռնեք։ Բայց մենք տեսնում ենք, որ երբ որ այս մարդիկ մեղ գործեցին, չմեռան։ Ինչու հետաձգվեց Աստծո որոշումը։ Աստծո որոշումը հետաձգվեց, որովհետև Աստված նրանց կաշվից շորեր հագցրեց։ Կաշվից ծառեր չկային, ծառ չկա, որ վրեն կաշի աճի։ Աստված զոհ արեց։ Եվ այս զոհը մենք հավատում ենք, որ քավություն եղավ։ Ծածկեց, թույլ տվեց մարդկանց, որպեսի ապաշխարեն և հետո ուրեմն մահանան։ Սա Աստվածաշնչի հիմնարար թեմաներից մեկն էր։ Եվ այս բանը շատ կարևոր էր մեր բոլորի համար, որպեսի մենք քաջ գիտակցենք, որ ինչի Աստված մեր հոգին չի առնում, որովհետև ժամանակ է տալիս, որ մեղավորը ապաշխարի, որ մենք մեր կյանքի սխալների համար անկեղծ զղջանք, որպեսի չլինի, թե այդ մեղավոր բաների դեմ կանգնենք Աստծո առաջ։ Որովհետև Աստված մեր արած ամեն գործը դատաստանի է բերելու։ Սա քրիստոնեության մեջ էական մի գործ է, մի հատկություն է, որովհետև երկնքի թագավորության մեջ մեր հավատքը փուչ է լինելու։ Ինչի համար? Ուտեր մենք դեմ առ դեմ կանգնելու ենք Աստծո առաջ։ Մենք իրան նենց ենք ճանաչելու, ոնց որ ինքը մեզ, մենք իրեն տեսնելու ենք, երկրպագելու ենք, եթե իհարկե ինքը թույլ տա։ Բայց մի բան կա, որ բոլորը պիտի անեն, ասում է, ամեն ծունկ պիտի ծրվի Աստծո առաջ, և նրան պիտի խոստովանեն Տեր, բոլորը, երկնքի մեջ եղողները, երկրի վրա և երկրի տակ եղողները, սանդարամետականները, բոլորը պիտի խոստովանեն, որ Հիսուս Քրիստոսը Տեր է։ Մի քանի բարդություններ ունենք այս ընկալումների և մոտեցումների համար, որ արդեն երբ որ երկինք ես գնում, հավատքը փուչա, որտեղ տեսնում ես, և մեր գործերի համապատասխան, համեմատ մենք պիտի դատվենք Աստծո առջև։ Մենք բոլորս պիտի կանգնենք Աստծո դատաստանի առաջ և պիտի հաշիվ տանք Աստծոն։ Այս բանի վրա մի հետաքրքիր բան ուզում եմ պատմեմ և առաջ գնալ։ Օրինակ, Աստված, երբ որ մարդիկ մեղ գործեցին, պատիժներ տվեց։ Բայց հետաքրքիր էր մի հարց, ինչու մարդիկ մեղ գործեցին։
Աստվածաշունչը չի պատմում, թե ինչն էր բուն մեղ գործելու դրդապատճառը եդեմական պարտեզի մեջ։ Բայց մի բան շատ հայտնի է։ Տարիներ առաջ մեր ծանոթներից մեկը, որ շատ մեծ հայտնի բժիշկ է, ասեց ժամը 12:30 էր, թե մեկը զանգում են, թե շտաբ բրիգադով տարբեր մասնագետներով գնացեք այսինչ ռեստորանը, այսինչ մեծահարուստ մարդն են եկել։ Գնում ենք, մարդը վատ ազդում, 5 ժամը հաց կերել, էլ չի կարմտի։ Ասում են ինձ օգնեք, որ ես էլի ուտեմ։ Այս բժիշկ են էլ, այս նրանք ապշում են, զարմանում են։ Ինչի չի կշտանում այդ մարդը։ Չեն կարող կշտանալ։ Երևի փոքր ժամանակ սոված է եղել, ինքը միշտ այդ սովածությունն է հիշել, ուտում, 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 չի կշտանում։ Ես ինչ իմանամ։ Բարդ բաներ են, մարդը բարդ բաներ։ Եվ ես բարդ մարդուն Աստված ողորմություն ու շնոր անում, վերականգնացնում այդ իր անգաստեղից, այդ իր ցեխի դիղմի մեջից վերա բարձրացնում եւ ասում է. Հիշում եք Հիսուսն ինչ էր ասում. «Գնա ու այլևս մեղ մի գործի»։ Ուրեմն մենք այս պատմությունների մեջ մի հետաքրքիր բան ենք տեսնում, որ Աստված մեզնից յուրաքանչյուրի զորություն եւ ուժ է տվել բարին ընտրելու և չարը մերշելու։ Այսօրվա անառակ որդի պատմության մեջ մի հետաքրքիր դրվակ կա, ուզում եմ հիշեք։ Ուրեմն այս մարդը երկու հատ երեխա է, տղա ունենում, չի գրած քանի աղջիկ է եղել, կինը որտեղ էր, տեղ էր, թե տանը չէր, թե ինչ են խոսել, ինչ չեն խոսել։ Մի օր այս տղան կանգնում է հոր առջև և ասում է. «Քո ունեցածից իմ բաժինը տուր, ես գնում եմ հեռու տեղ»։ Ինչ կար այդ հեռու տեղը։ Մի բան կար, ընդեղ հերը չկար, հորից հեռու է ուզում ապրի։ Ավետարանի պատմության մեջ մենք տեսնում ենք, որ հերը տենց անբարիշտ այլանդակ մարդ չէր, բարի, ներող, խոնար մարդ էր։ Ուրեմն այս տղեն ինչ էր ուզում։ Ուզում էր հորից հեռու ապրեր, որպեսի հոր բարոյական նորմաները, բարոյական օրենքները չպահեր։ Գնամ, ինչ խելքս կտրում անեմ։ Այսօր մեր հասարակության մեջ մենք նույնը տեսնում ենք մեր ջահելների մեջ։ Սրանք մտածում են, որ մեծերը բան չեն հասկանում, իրանք հասկանում են։ Իրանք ավելի խորն են հասկանում էությունը, և իրանք կարող են այսպես անել, այնպես անել և այնպես, և ծախողվում են։ Այս տղեն վերցրեց և գնաց մի հեռու երկիր։ Այն ժամանակ հիշեք, ոչ հեռախոս կար, ոչ ինտերնետ կար, ոչ մի բան էլ չկար, արդեն 30 թվերին, 40 կամ 50 թվերին, միջև 60 թիվը, նույնիսկ երկրաշարժի տարիներին 88 թվին Հայաստանում բոլորը հեռախոս ունենք, հեռախոսները 90% չէին աշխատում, վերցնում էր զանգում, ուրիշի տուն է իրեն վրա, այս սախս գիտենք, այսինքն շատ դժվար էր կապը մեկը մյուսի հանդեպ։ Այս տղեն իր համար ապրում էր, փող ուներ, ծախսում էր և այլն, բայց աղքատացավ։ Ավետարանը մեզ հստակ սովորացնում է մի քանի բան, որ հորից հեռու ապրելը դժվարության, աղքատության, դժվարության պիտի տանի։ Սա անուրանալի փաստ է։ Ինչքան ուզում ես ունեցի, պիտի ծախսես, պիտի վերջանա, պիտի կամած կամած դառնաս մեղքի, անօրենության, ստրուկը կամ ծառան։ Բայց այսօր այս բանը օրինակը ինչ է պատմում, որ մի տարօրինակ զգացում առաջացավ այս տղու մոտ։ Այս տղեն սկսեց մտածել իր ապրած կյանքի մասին, ինքը հիշեց մի բան։ Ասեց, իմ հորս տանը ծառաներ կա, ստրուկներ, որոնք
գոնե միշտ լավ են ապրում, շոր ունեն, հորները կուշտա եւ այլն։ Այս տղեն հիշեց հորը, հորտան ապրող ստրուկները, չհիշեց հորտան ապրող իր աղբորը, ապա ծառաներին եւ ստրուկներին, տեսավ նրանց վիճակը շատ ավելի լավ է, քան իր վիճակը այս հեռու տեղում։ Մարդիկ երբեմն խոպան են գնում, մենք հարցնում ենք, ինչ օգուտ ունեցար։ Անենց է դուրս գալի, որ մենակ այդ սամալյոտի ծախսն է տարբեր, որովհետև 10 ամսում մի 500,000, 600,000 աշխատել, որ ստեղ կարար աշխատել։ Իրան օգուտ մնացել է այդ ճանապարհածախսը, այսինքն փախել է իր ընտանիքից, պատասխանատվությունից եւ այլն։ Սա շատ դժվար ու անհասկանալի բան է։ Եվ այսօր մեր ազգը նույն էս բաները կատարում է առանց հետ նայելու, առանց քննելու, առանց պատասխանատվության այս բարձր զգացումը իր սրտի մեջ ունենալու։ Դժբախտաբար այդ հարուստ երկրները նույն բանն է կատարում, ես ձեզ ասեմ։ Ինչ մարդու կյանքը ունեցվածքի հետ էլ կապ չունի։ Եվ այս բանը կրկնվում է, բայց մի հետաքրքիր բան կատարվեց այս տղու մտքի մեջ։ Այս տղեն իրան սկսեց համեմատել իր հոր տան մեջ եղող ստրուկների կամ ծառայողների հետ։ Եվ տեսավ, որ իր վիճակը այդքան էլ հարմար չի։ Սա զղջաց իր արած գործի համեմատ։ Հայ առաքելական եկեղեցում կա ապաշխարության խորհուրդը, ոչ թե դարձի գալու ապաշխարելու, ապա հավատացյալների, անկեղծ քրիստոնյաների համար նախատեսված մի խորհուրդ, որը կոչվում է ապաշխարության խորհուրդ։ Եթե եկեղեցու այս խորհուրդները քննեք, կտեսնեք, որ ապաշխարության խորհուրդը միայն ամբողջական իրեն քրիստոնյա համարող եւ քրիստոնյաների շարքը դասող քրիստոնյաների համար է։ Սա կոչվում է ապաշխարության խորհուրդ։ Եվ այս խորհուրդը բաժանված է 3 մասի։ Առաջին մասը զղջումն է։ Այս տղեն զղջաց իր արարքների համար։ Այս զղջումը անկեղծ էր։ Ինքը համեմատեց ծառաների, ստրուկների հետ իր հոր տանը մեջ եղող եւ տեսավ, որ իր վիճակը շատ վտանգավոր, վատ եւ լուծում չգտնող մի վիճակ է։ Երկրորդը, ինքը այս բանը բերանով խոստովանեց, պատմեց, սա շատ դժվար բան է։ Ես կարող եմ շատ սխալներ անեմ, բայց բերանով ես ոչ մեկին չպատմեմ։ Սա կոչվում է ապաշխարություն։ Զղջալ եւ խոստովանել, խոստովանելը դժվար բան է։ Եվ այս զղջման ժամանակ ինքը շատ, այս խոստովանության ժամանակ տարօրինակ մի բան է պատմում։ Ասում է, ես որ գնամ հորս տուն, ես իրան ասելու եմ, ես չեմ եկել, որ որդիական իշխանությունը ստանամ, ես եկել եմ, որ ծառաների կամ ստրուկների կարգավիճակով ապրեմ քո տանը։ Որտեղ որդիական իրավունքը ինքը վերցրեց եւ անիմաստ տեղը փչացրեց։ Եվ ես մտածմունքների մեջ մենք երբ որ համեմատում ենք Ադամի ու Եվայի հետ, շատ տարօրինակ բան ենք տեսնում։ Ես մեկ-մեկ մտածում եմ Ադամի ու Եվայի մասին։ Ես չեմ եղել այդպես մի հատ այգու մեջ, որտեղ ամեն բան աճում է, եւ ես կարամ մերկ պատտվեմ եւ Աստծո փառքը հակած լինեմ։ Ադամն ու Եվան այդպեսին էին։ Սրանք ոչ թե հասարակ շոր էին հագել, ապա Աստծո փառքն էին հագել։ Եվ սրանք պատտվում էին այնտեղ եւ զրուցում էին Աստծո հետ։ Ինչ գիտեմ, ասում են նրանք պարտեսում պատտվող Աստծո ոտքերի ձայնը լսեցին։ Օրինակ, երբ որ մենք 7 հոգի իրար հետ էինք ապրում, մեր ամեն մեկի քայլվածքը մենք ձենը գիտեինք։ Ինչի համար, որովհետև քո սիրելին է, քո հետ ապրում, քո ընտանիքի անդամն է, քայլված։ Տեսեք ինչքան մտերիմ են եղել Աստծո հետ այս մարդիկ,
որ Աստծո ոտքերի ձայնը անգամ ճանաչել են, որ սա արարիչ Աստվածն է։ Ուրեմն նրանք ազատ խոսում էին Աստծո հետ։ Հետաքրքիր է, որ այս անառակ որդին շատ տարօրինակ մի հատ մարդ է, վերա կենում ու գնում է։ Այսինքն ինքը երրորդ պայմանն է մեր եկեղեցու ապաշխարության խորհուրդը, որ սրանից են երևի թե վերցրել, ընդունում է, ինչ պատիժ կտա հերս, ես հոժան եմ ու գնում է։ Սա է ճիշտ մեղակալը։ Երբ որ ես խոստովանում եմ մեղքը, չեմ մտածում կամ նախորդ թույլ եմ տալի, որ ինչ պատիժ ինձ հասնի այդ մարդուց, ինձնից զսվի, ինձնից երես թեքի, ինձնից հիաստափվի, ինչ էլ լինի, թող այս մարդը իմանա և Աստծո առաջ ես մաքուր եմ։ Որ ամուսիններով եկել էին մեր տուն, գաղտնի բան ունենք հետո խոսալու, առանձնացանք, այս մարդիկ ինձ ասում են, աղաչում ենք դու մեզ ների, ասում եմ, ինչ եք արել, ես հիշ չգիտե ինչ են արել, հետո իմացա, ասում եմ, մի իմացի էլի հենց նենց ների, ասի ես ներել եմ, ձեզ հետ բան չունեմ, ոչ եմ, չգիտեմ ինչ եք արել, չգիտեմ էլ, չեմ էլ մտածում նախորով թախտին նստած մտածեմ, թե ինչ արած կրնեք, բան, չէ, ասում եմ, մի իմացի ու ների, ստեղ ինչ է չկար, այստեղ զղջումը չկար և խոստովանությունը չկար։ Եվ պատրաստակամությունը չկար ընդունել են տուգանքը, են հետևանքները, որ իրա զղջալը և խոստովանությունը պիտի բերեր իրենց։ Սա ոչվում է անիմաստ մի բան։ Օրինակ, մարդիկ շատ են սիրում անիմաստ բան։ Ասում են, օրինակ, Աստված կարող է անենց մի հատ քար սարքի ծանր, որ ինքը չկարանա բարձրացնի։ Սրանք կոչում են տավտալոգիա, անիմաստ խոկումներ, անիմաստ մտքեր և առաջադրություններ։ Օրինակ, Աստված կարա մի հատ քառակուսի նկարի, որ երանգյուն ունի։ Մարդկային սահմանադրությունների, տրամաբանությանը հակառակ մտքեր են ասում և սրանք շատ բարդ վիճակ են ստեղծում մեր բոլորի համար։ Եվ ես մտածեցի այս բանի մեջ Ադամի ու Եվայի վիճակը, երբ որ Աստված եկավ, սկսեց սրանց խոսացնել, ասում Ադամ, ուր ես, Ադամն ասում, գիտես ինչ է եղել, այո, գիտի, բայց քեզ հարցը տալի, ասում ես, քո ձայնդ լսեցի, թաքնվել եմ ծառի հետևը։ Եթե ավետանը լրիվ կարդաս, կտենաս է ծառը փայտնը, որի հետևից Քրիստոս մեզ մեղքերի թողություն և քավություն տվեց։ Ինչի է սպահկվել։ Աստված սպասում է, ձայն չի լսում, ապաշխարության խոսք չի լսում, խոստովանություն չի լսում և Աստված զարմանում։ Ես շատ տարօրինակ խորհուրդ կա այս եթեմական պարտեզի մեջ, մենք երբեմն ասում ենք, այսքան պիտի տանջվենք, չարչարվենք, Աստված երգենք տեղափոխի, թո միանգամից երգնքի մեջ սարքեր, այո, միանգամից ոտենց սարքել է, եթե մի պարտեզի մեջ շատ ամեն բան ընտիր էր, ամեն բան լավ էր, ամեն բան Աստծո փառքն էր պատմում, թե ընդեղ ուտելիքները, որոնք չպտի ուտեին ապրելու համար, ապա վայելք էր, որ պիտի ընդունեին, տարատեսակ շնորներ հակնեին և այլն։ Բայց մենք տեսնում ենք մի տարօրինակ խափնվածություն։ Սատանան խափել էր այս մարդկանց, նրանց մի հեռանկար էր դրել, նրանց հեռանկարը սա էր, որ իրենք էր պտի Աստված ունեն, այդ հրեշտակները իրենց պիտի գան խորհուրդ հարցնեն։ Տարօրինակ մի փառք, որը ստեղծվողը, ստեղծածը չի կարող ունենալ։ Ինչի էր այդ արգելքը Աստված դրել Եդեմի պարտեզի մեջ։
որպեսի սրանք միշտ ամեն անգամ այդ պատվիրանը պահելով կարողանային արարչին հաճելի լինել, կարողանային իրենց խոնարհությունը, հեսությունը ցույց տալ եւ վայելել Աստծո անսահմանափակ ողորմությունը եւ օրհնությունը։ Մարդիկ գիտես ինչ են մտածում։ Օրինակ այն օրը մի կնոջ հետ եմ խոսում, ասում է ժամանակ չունեմ։ Ասում եմ առաջ, որ ընտանիքին լվացք անում էիր, քանի ժամ էր զբաղվում։ Աշխում, ահռելի ժամ։ Ասի, հիմա այդ ամբողջ գործը մեքենան անում, չէ՞։ Բայց այդ ազատ ժամանակը ինչ ես անում։ Սա ի՞նչ է այս փոքրիկ օրինակը մեզ ցույց տալի, որ սատանան մեզ կարա բռնի ու մատների վրա խաղացնի որպես տիկնիկներ։ Մենք հսկա ժամանակ ունենք։ Մենք այսօր խառույկ չենք վառում, որպեսզի ճաշեփենք։ Գազը սխմում, մենք ճաշ ենք եփում։ Ահռելի ժամանակ ենք մենք տնտեսում, բայց տեսնում ենք այլի ժամանակ չունենք։ Այսինքն մենք ընդհանուր առմամբ խափնված ենք սատանայից։ Սա շատ լուրջ եզրակացություն է, եւ ես կուզեի, որպեսզի մենք բոլորս այս եզրակացությունը անկեղծ սրտով այս եզրակացությունը մենք կյանքում կիրառեինք։ Ադամ ու Եվան մտածում էին, որ էսա կյանքը, ամեն ինչ պիտի լինի, ինքը կգնա այս իշտեղ Աստծո հետ կխոսի, պարս եւ այլն։ Նաև մտածում էր, որ ի՞նչ է եղել, որ բայց մի թերություն կար Ադամի Եվայի մտածելակերպի մեջ, ուզում եմ պատմեմ, որպեսզի մենք հասկանանք անառակ որդու։ Պաշտոնի չարաշահում կար։ Հավատացյալները այս բանը շատ են այս խախտում անում։ Օրինակ, ես պարտականություն ունեմ, ես պարտավոր եմ ամեն օր, ամեն անգամ Աստծո ծառայել։ Մկրտության ժամանակ մենք 4 հիմնական ուխտ ենք կնքում։ Մենք գնված Քրիստոսի արյունով մկրտվում ենք, որ արդարանանք, սրբվենք մեղքերից, հա, ազատվենք դևերից եւ ծառայենք Աստծուն։ Աստծուն ծառայությունը մեծագույն բանն է այս տիեզերքում։ Եվ այդ ծառայությունը ամեն քրիստոնյա պետք է անի առաջին հերթին աղոթքով։ Երբ որ մարդկանց հետ խոսում ենք, դու աղոթք անում ես, հիմնականը ի՞նչ են ասում, ասում են ժամանակ չկա։ Այս եղածը մի օր Աստված վերցնելու է ու տանի։ Քո ժամանակը Աստված ձեռքիցդ վերցնելու է, եւ դու այս ժամանակն էլ ես 24 ժամն էլ չունես։ Եթե հին ուխտի 10-րդի օրենքով հաշվենք, օրը 24 ժամ, 24 ժամ, այսինքն մոտ 130-140 րոպե օրը պիտի մենակ Աստծո մասին մտածելով անցկացնենք։ Դավիթ թագավորը ուրիշ տեսակ էր մոտենում այս հարցին, ասում էր 3 անգամ աղոթք եմ անում, առավոտը, կեսօրին եւ երեկոյան։ 3 անգամ գոնե աղոթք էր անում։ Մենք այսօր այդ ժամանակն էլ չունենք։ Սա ողորմելի եւ տկար մի վիճակ է։ Հաջորդը մենք տեսնում ենք, որ այս Ադամի Եվային խափողը օծն էր։ Օծը ի՞նչ էր, անասուն էր, չէ՞։ Այս անասունը Ադամի պատասխանատվության ներքո էր։ Փոխանակ Ադամը սրան կյանքը սովորցնի, այդ իր յենթականն է եկել իր խրատումա կյանքը։ Սա ողբերգության սկիզբն է։ Մենք երբեմն բաներ ենք անում, որ մեր կյանքի մեջ ողբերգություն են դառնում, եւ երբեմն սկզբին չենք անդրադառնում։ Ինչն էր պատճառը։ Ինչն էր իմես կյանքի այս սխալի, այս մեղքի կամ անօրենությանս պատճառը, ինչն էր։ Մենք կարող ենք սաղին մեղադրենք, բայց բուն պատճառը ինչն էր։ Տղա Ադամ, դու Աստծո փառքն ու պատկերն ունես, դու պատասխանատվություն ունես ղեկավարելու ես ամբողջ ստեղծագործությանը։ Այսօր քո ենթական քեզ բանը սովորացնում, դու էլ սիրով անում ես։ Ինչի համար։
նրա նպատակը ուրիշ էր։ Չարը մտել էր այդ բանի մեջ, օծի մեջ եւ խափեց մարդկանց սերունդը։ Այսօր չարը նույն ձևի մեր վրա աշխատում։ Դու ասում ես մեղավոր մարդ ես, դու չես կարա գողություն չանես։ Դու չես կարա չբամբասես, դու չես կարա սուտ չխոսաս եւ մարդկանց զանգվածներին ինքը ստուցանա տանում։ Մեղանչումի։ Այս անառակ որդու վերադարձը զարմանալու բան էր։ Եվ ինքը Ադամը ու Եվան մի մտահորիզոնում բան ունեին, որ իրանք աստված կլինեն, ես կլինեն, այն կլինեն, ավելի լավ հեռանկար, բայց այս ապաշխարության արդյունք որպես սրա հեռանկարը այդքան էլ լավ չէր իր առաջ։ Ասում էր գնամ ու հորս ասեմ, ես արժանի չեմ քո սավակը լինելու։ Ինձ ես ծառաներիցդ մեկի նման համարի։ Չհասցրեց էլ ասի, բայց որոշում է հեռանկարը, որով ինքը տուն դարձավ, ճիշտ էսպիսին էր։ Ինչ հեռանկարը գրանցվում մեր մոտ, մեր աչքերի առջև, Աստված դնում է երկինքը, երկնային թագավորությունը, հավիտենական, հավերժական կյանքը եւ ասում. Տղա ջան, աղջիկ ջան, այս բաների համար արժի, որպեսզի դու քո կամքի լարումով մեղքին ոչ ասես։ Տերը անկեղծ սրտով այս ապաշխարության օրերին զղջալու մեզ շնորհակալ։ Ուրեմն Ադամը մի գործ արեց, որը անիմաստ գործ էր, աննորմալ գործ էր։ Ինքը որ պատասխանատու էր անասունների բոլոր վարքերին, տեսնում է մի հատ անասուն, օծը իրան բան ասորացնում, չի գնում ասի. Աստված ջան, այս պտի ինձ ենթարկվի, եկե ինձ խելք ա սովորացնում, այս ով ա։ Դուք մտածում եք այդպես հեշտ բանը դրախտի մեջ ընգնելը։ Աստված միշտ Ադամին լսում էր, զրուցում էր հետը։ Ինքը մտածում էր Աստված պաշտությունը հենց այդ է, երբ որ պետք է լի կգնամ Աստծո մոտ, բա հիմա դու կարիք ունես, Աստծո ասացին հակառակ գործ ես բռնում, ինչի չգնաս Աստծո խորհուրդ անես։ Եվ այսօր եկեղեցու պատգամը բոլորիս հետևյալն է, սիրելիներ, եթե նեղն ես, չես կարող սուտ չխոսաս, չես կարող չբամբասես, ի վիճակի չես առանց գողանալու ապրես, որը ես չեմ կարող հասկանամ, եւ այլն, գնա Աստծուն ասա, ինքը քեզ երկնային թագավորությունից զորություն կտա, ուժ կտա, որպեսզի ես մեղքերի դեմ ելույթ ունենաս, կարողանաս մեղքին, աշխարհին ու սատանային հաղթես։ Տերը թող ինքը մեզ առաջնորդի։ Սրանք երկրորդական բաներ չեն, սրանք լուրջ քրիստոնեական ճշմարտություններ են։ Երբ որ Աստված խոսում է Եդեմից հլը դուրս չեկած Ադամի ու Եվայի հետ, մի վատ բան է տենում։ Սրանք մեղքը գցում են իրար վրա։ Եվան ասում է, ես ինչ անեմ, օծը ինձ խափեց։ Ադամն ասում է, բա ես ինչ անեմ, կինս ինձ, դու էիր տվել կնոջս, Աստված է էլի մեղավոր, դու տվել էիր կնոջս, ինքն էլ այդ վերցրեց կերա, ստիպված ես էլ կերա։ Հաջորդը մենք կտեսնենք, որ անառակ որդին նման արտահայտություններ չի անում։ Ինքը հորը չի ասում, ես աղբերս ընենց այլանդակ էր, ամեն անգամ ինձ ճնշում էր, քո ծառաները ինձ նեղում էին, ինձնից լավ էին ապրում, ես եկել եմ, ես դրա համար գնացի, մահանա չկա իր խոսքի մեջ։ Սա շատ կարևոր կետ է քրիստոնեության մեջ։ Եթե ես ինչ մարդը չլներ, այն ինչը չլներ, ես ինչը սենց լներ, այն ինչը լենց, ես մեղ չէի գործի, պահ, պահ, պահ։ Եթե մենք անկեղծորեն, լրջորեն մտածենք մեր կյանքը, մեր դրսևորումները, մենք կտեսնենք, որ շատ անգամ մենք ոչ մեկն էլ չկա ուղղակի մեր մտքի մեջ, մեր գաղափարների մեջ, մենք ծուրտիկ-մուրտիկ ճամփեք ենք ընտրում,
Տերը թող մեզ ողորմություն անի։ Շատ հետաքրքիր էր այս անառակ որդու պատմության մեջ անառակի եղբոր վիճակը։ Մեր հայրերն ասում են, որ այս անառակ որդու եղբայրը էլի անառակ էր։ Ուրեմն հերը ընդունել է սրան, բան, իրանց տանը հարսանիք է, եզը բերել են, որ մորթեն, այս տղուն հերը հագցրել է շքեղ պատմության, մատանիա դրե, կոշիկներա դրե հակը, որ սրանք շատ թանկ բաներ էին։ Այս ժամանակ ինքը չգիտի իր տան հոր տան մեջ ինչ է կատարում։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, եթե մենք խոնարհվենք Աստծո առաջ, մեկը եթե մենք ընդանանք նրա պատվիրանները պահելով, մենք միշտ կիմանանք մեր հոր տան մեջ ինչ է կատարվում։ Ինքը ծառաներից, ծառայողներից, աշխատողներից է հարցնում, «Էս ի՞նչ է եղել, որ սենց նվագում է»։ Տղա քո տունն է, ումից ես դու հարցնում, ինչի տեղյակ չես քո տանդ մեջ կատարվածից։ Երբ որ ես երկու դեպքերը ես քննեցի, մի տարօրինակ բան տեսա, սիրելիներ։ Աստված այնքան մեծ պաշտոն էր տվել Ադամին ու Եվային, որ սրանք մի կողմ էին թվել, թողել Աստծո վախը։ Բայց Աստվածաշնչում հստակ գրած է, իմաստության սկիզբը Աստծո վախն է։ Տեսեք, Ադամի հանճարը ինչքան մեծ է։ Օրինակ, այդքան անասուն է գալի, չէ՞։ Ինքը փիղը տեսնելուց ասում է, անունը փիղը ու փիղա մնում։ Ծիտիկներին տեսնելուց ասում է, անունը ծիտա, ծիտա մնում։ Գայլին տեսնելուց անունը դնում, ասում է, գայլ, ինչ հետաքրքիր է։ Գառնուկին տեսնելուց ասում է, գառ, ինչ անուն դրեց։ Այսօր մենք անուն չենք կարա դնենք։ Այսօր ես ի՞նչ է, այս ձայնագրող սարքին էլ անուն չենք կարան դնենք։ Բարդ բարեր ենք ասում, որ սրանից եզրակացություն կա։ Դե մի հատ անուն դրեք, խելքը ունի, բայց աստվածային իմաստությունը սկսվում է մարդու մեջ Աստծո երկյուղով։ Աստծո երկյուղը ունենալը կտաներ իրան նրան, որ ինքը Աստծո պատվիրանը պահեր։ Եվ Աստծո պատվիրանը գերադաս կաներ օցերի եւ տարբեր ստեղծագործությունների կողմից նշված կեղծ հերապատկերին, ֆանտաստիկ նկարագրություններին։ Օ՜ Ադամ, օ՜ Եվա, դու Աստվածների նման կլնես, բոլորը կգան քո առջև կխոնարհվեն եւ այլն։ Այս հեռանկարը նրան առջև նկարել էր Սատանան եւ ինքը կուլ գնաց Սատանային։ Հին ուխտի օրենքների համապատասխան նույնը վերաբերվում էր անառակ որդուն։ Օրինակ մարդիկ գալիս են ինձ, ասում են, ես որոշել եմ խոպան գնամ։ Ասում եմ, գործ ունես, աշխատան։ Ասում է, ես ինչը զանգել է, ասում է, լիքը գործ կա, բան, տենում եմ անորոշ մի բան, տնից փախնում այլ։ Եվ այս անորոշությունը իրանց բերում է նրան, որ շատ մեծ վնասներ են կրում։ Ինչ է այս բանը, Աստծո երկյուղը չկա նրա առջև։ Հինց մարդու սրտի մեջ հայտնվում է Աստծո երկյուղը, ինքը սկսում է իմաստուն դառնալ։ Աստվածաշունչն ասում է, ավելի լավ է մի հատ չոր հաց ուտես, զղկտվես հայրեն քո տանդ մեջ, քանզ թե նստես, մտածես ճող պալատների մասին ու բերանդ ոչ մի բան չլինի, չորացրած հաց։ Մենք էլ, որ հացը ավելանում է, չորացնում պահում ենք։ Ինչ է եղել։ Մենք անիմաստ բաներով ոչ թե զրկված լինենք իմաստությունից։ Ես այս ուջուրներին, որ խրատում եմ թորներից, ասում եմ, դու մտածում ես, այսօրվա դասը չես անի, վաղը էդ էլ կանես են էլ, այսի հիմարություն է, դու ժամանակը սպանում ես, մի վարկյան մարդը չի կարա
ստեղծագործի, որ ինքը մի վարկյան ունենա։ Այս ամեն բանը Աստծո ձեռքի մեջ է, եւ ժամանակը անդարձ սահում է։ Աստված ասում է՝ փող տվեք, վճարեք, ժամանակը ծախու առեք, որպեսզի անիմաս չկործնեք։ Եվ այսօր էս եկեղեցու կոչը, Աստծո կոչը մենք ուղղում ենք ձեզ ասելով. Ինչ եք անում ձեր ժամանակը։ Աստված պաշտեք, Աստծուց վախեք, նրա պատվիրանները պահեք։ Այս պատվիրանների մասին մի բան ասեմ ու այսօր ավարտենք։ Այս Հիսուս է, որ խոսում էր, սաղ սիրում է, այսինց նայում էին, աշկերը ոնց որ թե սիրահարվածի նման Հիսուսին էին նայում։ Հիսուսն ուրիշ բան ասեց։ Ասեց, ինձ սիրողները նրանք են, ովքեր իմ պատվերները պահում են։ Ես այսօր շատ մարդիկ գեղեցիկ խոսքեր են ասում, ոտենց մարդիկ էլ կան, որ շատ ոտենց գեղարվեստական գեղեցիկ կարան ասեն, կարան ճող լեզու ունեն, լավ բաներ ասեն, էսի հարցի են մյուս կողմնա։ Բայց Հիսուսն ասում է, ինձ ճշմարիտ սիրողները նրանք են, ովքեր անկեղծորեն իմ պատվիրաններն են պահում։ Աստծո պատվիրանները ծանր ոտենց բաներ չեն, հեշտ բաներ են։ Եվ Աստծո Սուրբ Հոգին, որ մեր մեջ բնակվում է, մեզ զորություն է տալի, ուժ է տալի, որպեսզի այդ պատվիրանները պահենք։ Մենակ մի հատ բան է ուզում ասի, ես ասում եմ, տիրոջը ընդառաջ գնացեք, դուք գնացեք, խնդրեք, թող ինքը այդ զորությունը տա, որը մենք քրիստոնյաներս հաճախ չենք անում։ Տերը թող մեզ ողորմություն անի, թող մեզ շնորհ անի։ Ես անառակ որդու մեծ եղբոր մասին մի բան էլ ասեմ ու ավարտեմ։ Այս մարդն ասում է, ահեր, այսքան տարի քո հետ էի, մի ում չտվեցիր, որ ընկերներիս հետ ուտեմ։ Բայց այս քո որդին, որ եկել է, որ քո ամբողջ ունեցածը վատնեց, դու նրա համար մորթեցիր պարարտ եզը, մսածու եզը։ Այս հերը ինչ է պատասխանում։ Ասում է, դու այ դմբու, բայց դու այսքան ժամանակ իմ հետ ես, չգիտես, որ ես ինչ ունեմ քոննա։ Ինչի չգիտեր։ Դրսի բաներին էր նայում, սիրելի եղբայրներ և քույրեր, երևացող բաները ժամանակավոր են, փուչ են, ունայն են, սրանք անցնելու են, բայց մեր հայրը ինչ ունի, մեր երկնավոր հայրը ինչ ունի, մերնա, մենք հավիտենականության համար կանչված ժողովուրդ ենք, մենք Աստծո ժողովուրդ ենք, Աստծո փառքի համար եթե կարողանանք ապրենք, ինչ մեր հայրը ունի, մերը կդառնա։ Տերը թող մեզ այդպիսի կյանք ունենալու շնորհ պարգևի։ Մենք աղոտ քանենք եւ ասենք, ողորմի մեզ Տեր Աստված, քո առատ ողորմությանը համեմատ, քո առատ գթության համեմատ, ջնջի մեր հանցանքները, քավիր մեր անօրենությունները, սրբիր մեր մեղքերը, ուրախությամբ քեզ ծառայելու շնորհ նրա, ամեն։